Ալեքսան Բաբայան Բաբունցի արվեստանոցի կամերային տարածքն արդեն չափազանց փոքր է թվում, կնոջ կերպարների այն տպավորիչ բազմազանությունն ու մեծ ծավալը ներառելու համար, որը քանդակագործը ստեղծել է ստեղծագործական գործունեության ամբողջ ընթացքում։ Բաբայանը փաստում է, բոլոր ժամանակներում ազգային գրականության մեծ պոետները, աշուղներն ու գուսանները գովերգել, ոգեշնչվել են կնոջ կերպարով եւ հաճախ նաեւ պաշտամունքի են հասցրել նրա հանդեպ սերն ու հիացմունքը, մայրության եւ գեղեցկության միամսյակի առիթով հետադարձ հայացքով գնահատելով իր հեղինակային շարքը, Ալեքսան Բաբայանը նշում է, ուզում է, որ կինը տղամարդու հայացքով տեսնի իրեն եւ նորովի բացահայտի իր կերպարը։ Կինը ինքը չգիտի իր գեղեցկության մասին, այնքան ինչքան դա գիտի տղամարդը, առավել եւս քանդակագործը, եւ ցանկացել եմ այսքան ստեղծագործություններ ստեղծելով կնոջ կողքից ցույց տալ իրեն պլաստիկայի իր գեղեցկությունը, որ ինքը գնահատված զգա, տղամարդկանց աչքերով նայի իրեն եւ հասկանա, թե ինչ է կատարում։ Հատկապես մեր բարդ ժամանակներում քանդակագործն ընդգծում է հայ կնոջ առանձնահատուկ առաքելությունը, կինն ինքնին իր մեջ արարման խորհուրդն է խտացնում, հայկական տոհմածառի եւ սերնդի սկզբնավորողն է, անձնազոհ է եւ ըմբոստ միաժամանակ, եւ իր ուսերին հայ տղամարդուն մեծացնելու մեծ պատասխանատվությունն է կրում։ Հենց այդ գիտակցությամբ տասնյակ տարիներ քանդակագործը այդ որակները վերածել է կատարելության ձգտող գեղարվեստական պատկերի։ Լիք պատմություններ կան կնոջ առյուծածին լինելու հանգամանքը, որ ազգի սերուցք ծնող կին էր, որը եւ պատերազմների եւ կորուստների եւ հաջողությունների մեջ մեծ դեր է ունեցել։ Կնոջ է նկարել եւ քանդակել սկսել է դեռ ուսանողական տարիներից եւ հիմա արդեն Բաբայանի 250-ից ավելի տարբեր ձևաչափերի գործերը մանրաքանդակից սկսած մինչեւ բրոնզաձոյլ պատկերներ եւ մոնումենտալ քանդակներ կանացի գեղեցկության եւ հմայքի մի յուրօրինակ պատկերասրահ են ստեղծել։ Ալեքսան Բաբայանի անգամ մանրաքանդակները մոնումենտալ գործ դառնալու մեծ ներուժ ունեն եւ որոշակի գեղարվեստական միջավայրում կարող են քաղաքը զարդարել կանացի պլաստիկայի զարմանալի եւ անսովոր լուծումներով, քար, փայտ, տարբեր մետաղներ, երբեմն նաեւ նյութի ընտրությունն է թելադրում ստեղծագործության թեման։ Այստեղ կա եւ երկաթ, եւ բրոնզ, եւ փայտ, քարերի տարբեր տեսակներ, գրանիտ, մարմար, տարբեր տեսակի քար։ Մեր բնաշխարհում ինչքան քարեր կարողացել եմ հայթայթել, դրանից անպայման մի հատ ստեղծագործական գործ արել եմ նվիրված կնոջը։ Վերջին շրջանի նորաստեղծ քանդակները, որոնցում գերակշռում են կնոջ կերպարի եւ հայրենիքի թեմատիկ գործերը, քանդակագործը պատրաստվում է ցուցադրել իր նոր անհատական ցուցահանդեսում։ Իսկ առայժմ կանանց տոնը շնորհավորում է երաժշտական անակնկալով։ Առաջին անգամ տեսախցիկի առջև ձեռքն է առնում սիրելի դուդուկը։ Նունե Ալեքսանյան, Ռոմիկ Խաչատրյան, լուրեր։